ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ նորանշանակ համանախագահ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերը աշխատանքային այցով Հայաստանում է։ Ամերիկացի բարձրաստիչան դիվանագետը հանդիպումներ է ունեցել Նիկոլ Փաշինյանի Արարատ Միրզոյանի հետ։ Պաշտոնական քննարկումների առանցքում են Լեռնային Ղարաբաղի հակամարտության ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը վերականգնելու հարցերը։ Առանցին քննարկվել է Հայաստան-Ադրբեջան այսպես կոչված կարգավորման օրակարգը, որը զարգացնում է Բրյուսելը։ Վրացի քաղաքական վերլուծաբան Սոսի Ցինցաձեն նշում է, որ հստակորեն ուրվագծվում է բանակցային այն պատկերը, որն արևմուտքն է պատկերացնում։ Նրա կարծիքով Հայաստան-Ադրբեջան կարգավորմամբ կզբաղվի Բրյուսելը, իսկ համանախագահները Հայաստանի հետ աշխատելով կփորձեն վերականգնել Մինսկի խումբը քննարկելու համար Լեռնային Ղարաբաղի հետագա ճակատագիրը, խաղաղապահների եւ մի շարք այլ հարցեր։ Բարդությունն այն է, որ այսօր այս հակամարտության շուրջ մի քանի գործընթաց կա ռուսական, եվրոպական եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի վերականգնման ուղղված աշխատանք։ Սա մեծ բարդություն է, քանի որ օրակարգերը տարբեր են ներգրավված կողմերի շահերը եւս աշխարհակաղակական նման մրցավազքի երբեք ականատես չենք եղել։ Հարավային Կովկասում Հայաստանն ու Ադրբեջանն անցումային աշխարհակաղակական փուլում են, եթե արևմուտքը հաջողի կկարողանա վերականգնել Մինսկի խումբը եւ փոխել խաղաղապահների կազմը, ամենալավ դեպքում դուրս հանել խաղաղապահներին։ Այսինքն կա 3 գործընթաց, որոնց զուգահեռ չպետք է անտեսել նաեւ ռուս-թուրքական երկխոսությունը, ինչը եւս էական գործոն է ռեգիոնում եւ կարող է ազդել Հայաստան-Ադրբեջան զարգացումների վրա, ասում է վերլուծաբանը։ Օգոստոսի 31-ին Բրյուսելում կայացած հանդիպումից հետո Բաքվի լրատվամիջոցները ամենօրյա ապատեղեկատվություն են տարածում հայկական կողմից գնդակոծությունների մասին։ Այսօր Բաքվի պաշտպանության նախարարն արդեն խորհրդակցություն է հրավիրել Քելբաջարի եւ Լաչինի շրջանների հրետակոծության կապակցությամբ եւ կարգադրել պատրաստ լինել ադրբեջանական ստորաբաժանումների դեմ հնարավոր սադրանքներին անհապաղ պատասխան տալու համար։ Թեև Բաքվի ապատեղեկատվությունը վերաբերում է Հայաստանի արևելյան սահմաններին, սակայն տեղեկատվական հարցակումը կարող է նախապատրաստություն լինել այլ ուղղությամբ, մասնավորապես հարավում սադրանքների նպատակով։ Էսկալացիայի հավանականության մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Վլադիվոստոկում Պուտինի հետ հանդիպմանը, որտեղ նաև ասել է, որ Հայաստանը մտադիր չէ որևէ մեկին միջանցքներ տրամադրել և պատրաստ է ճանապարհը բացել միայն իր իրավազորության ներքո։ Այս դիրքորոշումը չարժանացավ ռուսական կողմի հավանությանը, թեև Փաշինյանը 9 անգամ շնորհակալություն հայտնեց Պուտինին։ Բաքվի փորձագետները Հայաստանի կողմից հնչեցված հայտարարությունները լարախաղացություն են անվանել, եթե Հայաստանը խուսափի Ադրբեջանը կարող է ամբողջությամբ վերահսկողության տակ վերցնել Լաչինի միջանցքը, Հայաստանի հետ սահմանին մաքսակետ դնելով, ասում են Բաքվում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն կրկին հայտարարել է, որ 30 տարի դիվանագիտությունը Ղարաբաղի հարցում արդյունք չի տվել։ Բաքվի համբերությունը սպառվել է եւ լուծել է հակամարտությունը։ Այս հայտարարությունը նույնպես արտապատկերվում է ստեղծված իրավիճակի վրա, եթե Զանգեզուրի միջանցքի հարցը հնարավոր չէ լուծել դիվանագիտական ճանապարհով, ապա դա կարելի է անել ուժով։ Ֆրանսիան եւ Գերմանիան Բելգրադից պահանջել են կարճ ժամանակում լուծել Կոսովոյի խնդիրը։ Այս մասին հայտարարել է Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը երկրի անվտանգության խորհրդի նիստից հետո ժողովրդին ուղված ուղերձում։ Վուչիչի խոսքով պահանջն առաջ է քաշվել ԱՄՆ-ի եւ Թուրքիայի աջակցությամբ սեպտեմբերի 9-ին Սերբիա եւ Կոսովոյ են այցելել Գերմանիայի կանցլերի խորհրդական Յենս Պլայդները, Ֆրանսիայի նախագահի խորհրդական Էմանուել Բոնը, ինչպես նաեւ Արևմտյան Բալկաններում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Միրոսլավ Լայչակը։ Նրանք մտադիր են ուսումնասիրել Բելգրադի եւ Պրիշտինայի միջև երկխոսությունն առաջտանելուն ուղված բոլոր տարբերակները։ Սերբիայի նախագահն իր ուղերձում տեղեկացրել է նաև, որ Եվրամիությունը դարձյալ ԱՄՆ-ի աջակցությամբ պահանջել է, որ Բելգրադն ընտրություն կատարի Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև։ Նախագահը սակայն չի հստակեցրել, թե ինչ է պատասխանել այդ պահանջներին։ Ավելի վաղ Վուչիչը հայտարարել էր, որ Սերբիան հրաժարվում է փոխել իր դիրքորոշումը Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հարցում, չնայած այլ պետությունների ճնշումներին։ Ուկրաինացի զինվորականները վստահորեն հակահարցակում են մշակել Խարկովի ուղությամբ եւ ազատագրել են մի շարք բնակավայրերը։ Այսօր սեպտեմբերի 10-ի դրությամբ Ուկրաինացի զինվորականները մտել են Խարկովի մարզի Իզյում քաղաք։ Դեսանտայինները շարունակում են վստահորեն առաջ շարժվել, ազատելով Խարկովի մարզը ռուսներից։ «Մենք կանգ չենք առնելու, հավատացեք Ուկրաինայի զինված ուժերին, մենք հաղթելու ենք», գրել են Ուկրաինացի զինվորականները։ Բրյուսելում կայացած Փաշինյան-Ալիև Միշել հանդիպումից հետո Ադրբեջանը վերսկսեց իր քաղաքականությունն, ապատեղեկատվություն տարածելով, թե իբր հայկական կողմը խախտում է հրադադարը եւ դրանից հետո հիմք է նախապատրաստում հնարավոր էսկալացիայի համար։ Նման դիտարկում է արել ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը, նշելով, որ նման վարքագից Ադրբեջանը դրսևորել է նաեւ օգոստոսի 3-ին Արցախում իրականացրած էսկալացիայից առաջ։ «Ես դրան բազմիցս անդրադարձել եմ, շեշտելով, որ Ադրբեջանը գործողությունների է նախապատրաստվում», այսօր էլ Ադրբեջանի պաշտպանության նախարարը
Խորհրդակցությունը հրավիրել, որտեղ տվել են նույն հրահանգները, ինչ հուլիսի 39-ին, որից 3 օր հետո սկսվեց էսկալացիան Բերձորի ուղությամբ, այսինքն ամբողջությամբ ծերագիրը կրկնվում է, արձանագրել է Հայրապետյանը։ Նա նաև շեշտել է, որ այս իրավիճակում, երբ հստակ է Ադրբեջանի քաղաքականությունը, Հայաստանը պետք է կապեր հաստատի միջազգային գործընկերների հետ, ցույց տալու, որ Ադրբեջանը հիմք է նախապատրաստում իր հետագա սադրանքների համար, իսկ հայկական կողմը չունի որևէ շահագրգռվածություն լարելու իրավիճակը սահմանին։ Տաթևիկ Հայրապետյանի արձանագրմամբ Ադրբեջանը հեռահար և կարճաժամկետ նպատակներ ունի։ Կարճաժամկետ առումով Ադրբեջանը սողացող պատերազմի տրամաբանության մեջ է իր գործողություններն իրականացնում և քայլ առ քայլ պատրաստում է ավելի լայնամասշտաբ գործողություններ։ Իսկ երկարաժամկետ առումով Ադրբեջանի նպատակն է Արցախի և Հայաստանի սահմանամերջ շրջանների հայաթափում։ Եթե բնակչությունը չմնա այնտեղ չապրի, բնականաբար Ադրբեջանի անելիքները շատ ավելի են հեշտանալու, հավելել է նա։ Ըստ Հայրապետյանի, այն հանգամանքը, որ ուժի սպառնալիքի բացառումը տեղ չի գտնում միջնորդների խաղաղությանը միտված գործողությունների մեջ, սա նպաստում է Ադրբեջանի նման ագրեսիվ գործելավոճին։ Ադրբեջանը սպառնալիքներով է փորձում լուծել բոլոր խնդիրները, ինչ-ինչի կարողանում հասնել դիվանագիտական ճանապարհով, ուստի եթե խաղաղություն ենք ուզում, պետք է նախ ունենանք այնպիսի բանակ, որը կզսպի հակառակորդի ցանկացած սպառնալիք, և դրանից հետո նոր դիվանագետների աշխատանքը կարող է արդյունավետ լինել։ Հակառակ դեպքում, եթե Ադրբեջանը գիտի, որ կարող է ռազմական ուժով խնդիրներ լուծել և ճնշումներ գործադրել դիվանագիտական ճակատում, ինքը այդպես էլ առաջ է գնալու, ասում է նա։ Հիշեցնենք, որ վերջերս Նիկոլ Փաշինյանը Վլադիվոստոկում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ չի հերքել, որ Ադրբեջանը նկարտումներ ունի արդեն Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, մասնավորապես Սյունիքի մասով, սակայն միևնույն ժամանակ նշել էր, որ հայկական կողմը պետք է շարունակի սահմանազատման և խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները։ Անդրադառնալով սրան, Տաթևիկ Հայրապետյանը նշում է, Ադրբեջանը երբեք չի թաքցրել իր նկարտումները Սյունիքի նկատմամբ, ես զարմանում եմ, մենք նոր ենք հասկանում, որ Ադրբեջանը հստակ նկարտումներ ունի Սյունիքի ուղությամբ, դա ավելի քան պարզ էր, դրա մասին պատերազմից հետո անձամբ եմ Փաշինյանին ասել, որ Արցախով չի սահմանափակվելու, Ադրբեջանն ավելի հեռուն է գնալու և վերել են բազմաթիվ փաստեր, ընդամենը պետք է մի քիչ պատմություն իմանալ և հետևել Ադրբեջանի գործողություններին, ընդ որում Ալիևի նկարտումներն այնպես չէ, որ 2020 թվականից հետո են առաջացել, նախկինում էլ նա իր խոսքում մշտապես նշել է, որ տարածքային հավակնություններ ունի Սյունիքի նկատմամբ, պարզապես պատերազմից հետո Ադրբեջանն ավելի հանդուգն է դարձել և իր դիրքերը, որոնք ձեռք է բերել Արցախի անվտանգության գոտու նկատմամբ, վերահսկողություն սահմանելով, թույլ են տալիս ավելի մշակված գործողությունների գնալ, հենց դրա համար է, որ խաղաղության օրակարգը կամ ցանկացած այլ պայմանագիր, որ իրենք կնքեն, զերծ չի պահելու պատերազմից, ասում է Հայրապետյանը։ Թշնամու լեզուն սովորելու նպատակահարմարության մասին մեզանում տարածված մտքային գաղապարը և դրանից բխող կառուցակարգային գործողությունները պահանջում են լրջագույն քննություն, այլ ոչ թե պետք է իմանալ թշնամու լեզուն, փաստացի կենացի անխոհեմ համակարգայնացում, գրել է իրանագետ Վարդան Ոսկանյանը։ Այո, թշնամու լեզուն գիտենալն անհրաժեշտություն է այդ թշնամու դեմ մասնագիտորեն աշխատող կառույցների, խմբերի կամ անձանց պարագայում, գիտահետազոտական, քարոշչական, բանակային և անվտանգային մարմիններ և այլն, սակայն համատարած ուսուցման միջոցով թշնամու լեզվի հանրայնացումը կարող է հղի լինել մարտահրավերներով։ Հանրահայտ է, որ բոլոր լուրջ պետություններն իրենց պետական լեզվի հանրայնացումն այլ երկրներում դիտարկում են սեփական առնվազն մշակութային, իսկ հաճախ նաև քարոշչական և նույնիսկ քաղաքական ազդեցության տարածման կամ այլ խոսքով փափուկ ուժի կիրառման կարևոր գործիք։ Ըստ այդմ շատ պարզ լեզվով ասած, թշնամու լեզու գիտենալն անհրաժեշտ է այդ թշնամու դեմ համամարտկային կերպով աշխատողների համար, սակայն խստորեն հակացուցված է թշնամական քարոշչության կամ այլ ներազդեցության համար խոցելի թիրախային լայն խմբերի համար։